Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ես իմ հայրենակիցների հետ եմ և աղոթում եմ նրանց համար։ Քիմ Քարդաշյան, ամերիկահայ աշխարհահռչակ հեռուստաաստղ, գործարար Քիմ Քարդաշյանը Թվիթերյան միկրոբլոգի ստորի բաժնում գրառում է կատարել, քննադատելով Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի նկատմամբ։ Չնայած շարունակվող համաշխարհային պանդեմիային, Ադրբեջանը խախտում է ՄԱԿ-ի հրադադար հաստատելու համաշխարհային կոչը, հարձակումների իրականացնելով Հայաստանի վրա։ Հայաստանում քաղաքացիական կառույցներ են թիրախավորվել և Ադրբեջանն այժմ սպառնում է հարվածել ատոմակայանին։ Ես իմ հայրենակիցների հետ եմ և աղոթում եմ նրանց համար։ Եկող շաբաթ կլինի ԱՄՆ ազգային պաշտպանության մասին օրենքի փոփոխությունների վերաբերյալ օրինագծի քվեարկությունը, որը երաշխավորում է, որ ԱՄՆ-ն Ադրբեջանին չի տրամադրի ռազմական օգնություն, գրել են նա։ Եկել է Ադրբեջանում խաղաղ հեղափոխություն իրականացնելու ժամանակը։ Սերժ Թանկյան, աշխարհահռչակ System of Down Rock խմբի հիմնադիր Սերժ Թանկյանը Instagram-յան իր էջում անդրադարձել է Ադրբեջանին ու նրա նախագահին։ Նա Իլամ Ալիևն է, ով նավթային երկրի օլիգարխիկ նախագահն է։ Նա իշխանությունը ժառանգել է հորից ու հիմա փոխնախագահ է դարձրել իր կնոջը։ Ադրբեջանն ամեն ինչ է բացի ժողովրդավարությունից։ Մենք երբեք չենք տեսնի խաղաղություն Հայաստանի ու Ադրբեջանի միջև, քանի դեռ ադրբեջանցիները չունեն արժանի ղեկավարություն, խոսքի ազատություն, սեփական ճակատագիրը որոշելու համար։ Եկել է Ադրբեջանում խաղաղ հեղափոխություն իրականացնելու ժամանակը, ինչպիսին եղավ 2018-ին Հայաստանում, որպիսի ունենան ողջամիտ ղեկավարություն և հուսամ նաև խաղաղություն, գրել է նա։